մեր հայրենակիցները, որոնք բնակվում են այսօր Ռուսաստանում, մեզից լավ զգում են այդ ամեն ինչը։ Եվ առիթից օգտվելով ես գործորեի, խորհուրդ կդայի հնարավորինս, ովքեր ունեն հնարավորություն, այս օրերին հայրենաթարցվեն, այսօր կան ֆիզիկապես բնակվեն հայրենիքում։ Սկսելու համար մասնավորապես ես խոսքս կուղեի նաև այն մեծահարուստներին, որոնք այսօր բնակվում են Ռուսաստանում, որոնք բացարձակ բոլորը կարծես թե կորձուղված էին ընդդությունների նախորյակին Երևան օգնելու Քոչարյանին։ Ես խոսքս ուղում եմ այդ մեծահարուստներին, որ ռոբե իսկ մի գործրեք և ձեր ունեցվածքի մի մասը այսօրվանից Հայաստան տեղափոխեք։ Կապ չունի Հայաստանի ինչ իշխանությունների օրոք, ձեր ուզած կամ չուզած, իմ խորհուրդն է, որ ձեր ունեցածի մի մասը կոնե բրգեք և հասցրեք Հայաստան։ Վստահաբար, եթե ես խորհուրդը լսեք, ապակային շնորհակալ կլինեք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։